Սիրով նայրա, սիրելի ռադիո լսող բարեկամներ, ողջույն ձեր բոլորին։ Մեր այսօր լրահոսը կսկսենք։ Կուվեյթի ասկային օտանավային ընկերությունը Watania Airways վաղը հունիսին ընդգմեկնարկե կանոնավոր չվերթներու իրականացումը Kuwait-Yerevan-Kuwait երթուղիով։ Չվերթները իրականացվին շաբաթական երկու չվերթ հաջախականությամբ յուրական չորեք շաբթի եւ շաբաթ օրերուն ցերեկային ժամերուն։ Այս մասին կհաղորդե Երակուին արմդայերեն լրատվական գայքը աղբյուր ունենալով fineagent.am-ը։ Անցում գդարելով Ֆրանսայի հանրազանոթ երկիչ Վիգեն Թարփինյան իր շնորհավորական խոսքը կգհղի Հայաստանի առաջին հանրապետության անկախության 100-ամյակին արթիվ։ Լսենք։ Սիրելի հայեր, Հայաստան եւ Սպյուրք, մայիս 28-ը 1918-ը այսօրվան Հայաստանի ծնունդն է։ Բայկարը պիտի շարունակվի Սպյուրքի քոյադևման եւ Արարատի արևմուտքը վերակրավելու եւ ունենալու մեծ Հայաստան։ Վիգեն Թարփինյան, Փարիզ, Ֆրանսա։ Անցում գդարելով Դամասկոսեն Շանթ Քեշիշյան գմարը մասն է Դամասկոսի հայ համանքի միջոցառումներուն մասին։ Բարև Շանթ։ Բարև ձեզ։ Երկու շաբթի 28 մայիսին Ասկովին նշեցինք Հայաստանի առաջին հանրապետության Սարդարաբադի հերոսաբարդի 100-ամյակը։ Դամասկայությունն ալ անմասն չմնաց այս դոնագադարություններեն, ու մայիս ամսվա ընթացքին զանազան ծերնարգներով նշեց այս կարևոր դարետարձը։ Նշենք նաև, թե շնորհիվ Հայաստանի հանրային հերուստատեսության առաջին ալիքի արփանյագային սփռումին հպարտությամբ դիտեցինք Սարդարաբադի մեջ դոնական մեծ դողոնցքը ու երեգոյան Երևանի հանրապետության հրապարակին վրա գայացած բացառիկ համերգն ու անոր հաջորդած հրավառությունը։ Քալով Դամասկոսի մեջ անցնող շաբթվա գործունեություններուն Սուրյահայ երիտասարդաց միության գազմագերությամբ 28 մայիս 2018-ին դեղի ունեցավ ցուցահանդես նվիրված Հայաստան Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակին Ավետիս Ահարոնյան գետրոնեն ներս։ Ցուցահանդեսին բացումը գդարեց գետրոնի երիցակույն ընկերներեն Արամ Ապովյան, երիտասարդության խոսքը փոխանցեց Քարին Բեդիրյան, ապաներգաները ցիտեցին սեմի պատրաստած վիդեոերիզը Հոհիտակ Անկարանի մեջ գտնվող առաջին հանրապետության արխիվներու մասին։ Ուշացումով նաև գանտրատառնանք Սուրյահայ օգնության խաչի Դամասկոսի Էրեփունի մասնագյուղի գազմագերբած մայրերու օրվա հանդիսության, որտեղի ունեցավ 3 շաբթի 22 մայիս 2018-ի առավոտյան Հայգաթուղիի Ամինյան սրահեն ներս։ Ձեռնարգին ներգաղեցին քույր միությունների ներգաղացուցիչներ, հյուրեր եւ խաչուհիներ։ Օրվան հանդիսավարն էր Տիգին Քրիստին Սեթիդյան։ Վարչության խոսքը փոխանցեց մասնաճյուղի ադենավերուհին Մարիա Կատկլյան։ Չերմակին շնորհավերով ներգաները մայրերու դոնին արդիվ։ Ներգայացվեցավ գեղարվեստական հայդակի, հավա օրվան բանախոսուհին Տիգին Ալիս Մերկոնյան, ներգայացուց հայ գնոջ թիմակրաված մարդահարևերները եւ թերը իբրև ազգային արժեքներու եւ գիտակցության արդյուն բահակ բեռնակրով բանախոսությունը։ Ի վերջո գդարվեցավ Պարքևադրու շարքը վետերան խաչուհիներու եւ կարգմա դիներու, որոնք իրենց աշխուժ կորձունեությամբ արժանի էին կնահանգի։ Գիրագի 3 հունիսին Դամասկոսի Սուրբ Սարգիս եկեղեցու մեջ կատարվեցավ նշումը Գաթուղիգե Սուրբ Էջմիածնա Դոնի։ Սուրբ Պատարագը մատուցանեց ու հավուր բաճաճի կարոզեց Կերաշնոր Տերարմաշ եպիսկոպոս Նարվանդյան։ Սուրբ Պատարագի ավարտին մատուցվեցավ մասնավոր հայրապետական մախտանք այս կարևոր դոնին արդիվ, որ մեյետ եկեղեցու տահլիճի մեջ տեղի ունեցավ ընդունելություն ու հյուրասիրություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Շանթ։ Շնորհակալություն Վիգեն Թարփինյանին եւ դարձյալ շնորհակալություն Նաիրա Քես։ Գահանտիվինգ Շակե Մանգասարյան, Ռադիո Այք։